Բայց ես պարոն Սաղաթելյան, շնորհակալ ենք մեր մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ։ Պարոն Սաղաթելյան, ես գիտեմ, որ դուք, ինչպես Արցախյան պատերազմի օրին մեր բազմաթիվ հայրենակիցներ, կամավորագրվեցիք եւ մեկնեցիք առաջնակից։ Իսկ նոյեմբերի 20-ին Շիրակի մարզի մոտ 60 բնակիչների հետ, կամավորների հետ մեկնեցիք մարտական հերթափոխ իրականացնելու։ Որտեղ եք մասնավորապես եղել, որտեղ եք իրականացրել մարտական առաջադրանք, ում գլխավորությամբ, այսինքն ով էր ղեկավարում ձեր կամավորական ջոկատը եւ ինչ գործողություններ եք իրականացրել։ Շատ լավ։ Վարչապետի կոչի հետ մեկտեղ մենք ես անձամբ վարչապետին կգին անգամ բարձրացրել եմ այդ հարցը, ես վարչապետի կոչով չեմ կամավորագրվել, ես դրանից առաջ ցանկություն հայտնել եմ կամավորագրվելու։ Հոկտեմբերի 24-ին մենք կամավորագրվել ենք, մեզ տեղափոխել են Կուսանա զորամաս ծանոթանալու, տիրապետելու Զենքզինամտերքին, դե երկար տարիներ չենք ունեցել, չենք տեսել ոչ մի տեսակի զենք, ծանոթացել ենք, ասել են 5 օր հետո ցես կտեղափոխեն։ Այսինքն վերապատրաստվել ենք։ Վերապատրաստվել ենք։ Առաջնագից 5 օրը տևել է մինչև 1 ամիս 10 օր։ Ստացել եմ զանգ, ասել են, որ մենք պատրաստվում ենք մեկնել Արցախի Հանրապետություն մարտական հերթապահություն անցկացնելու դիրքերում։ Զանգը ստացել եք Զինկոմիսարիատից։ Ոչ, մեր ղեկավարից։ Մենք ունեցել ենք տասակի ղեկավար։ Ամասիա համայնքի ղեկավարի տեղակալն է մեր տասակի հրամանատարը, իսկ 60 հոգի անոց ղեկավարը ունեցել ենք քաղաքապետարանից Արտուրը, որն ուշ Եվ ունեցել ենք Մայոր Սարգսյան ամբողջ պաշտի հրամանատար։ Այդ կազմով մեկնել ենք 5 շեն։ Շուշիի շրջան 5 շեն գյուղում, գյուղը։ Մեզ դժվարությամբ այդ 29-ին հասել ենք մենք 5 շեն։ Մեզ դիմավորել է գյուղապետի եղբայրը 5 շենի, տեղավորել է մշակույթի տանը, այդ օրը մի կերպ մենք լուսացրել ենք ցրտից, սառնամանիքից մի կերպ լուսացրեցինք, տակություն սարքեցինք մեզ այդ օրը։ Հաջորդ օրը մենք գնացել ենք Դմրոց, տարել են մեզ Դմրոցում տեղավորել են, նաև մեզ հետ եղել է Շիրակի մարզպետը, կամավորական ցուցակում ինքը որպես կամավոր, այո, որպես կամավոր, շատ լավ, մարզպետը այդ օրը այցելեց, մեզ տեղավորեցին Դմրոցում 30 ամսու 30 եւ նոյեմբերի 1 դեկտեմբերի 1 դեկտեմբերի 1-ին դեկտեմբերի 2-ին մեզ տարան դիրք, նոր դիրքեր ծանոթացնելով մենք այդ դիրքերում կոնկրետ որ հատվածում էր այդ դիրքերը կոնկրետ հինշենից մենք 5 կիլոմետր հեռացել ենք։ Ունեցել ենք մենք ընդամենը 5 դիրք, 41, 42, ստեղա գախնիկի չասեմ, ավելի լավ է։ 5 դիրքեր ենք ունեցել։ Մեզ տեղափոխել են այնտեղ, սամանը տեսցրել են ու ասել են, սա ձեր դիրքն է, պապան է։ Ձեզ հետ եղել են կանոնավոր բանակից օգնողներ։ Կանոնավոր չի եղել, կանոնավոր բանակից մեզ ոչ օգնող ունեցել են։ Այսինքն դիրքը վստահվել է կամավորական ջոկատին։ Այո, կամավորական ջոկատին ունեցել ենք միջադեպ։ Մենք դիրքում ադրբեջանցիները ՇԿԽ-ով հյուրընկալվել են մեզ, բանակցային գործընթացներ կազմակերպել է հենց մեր տասակի հրամանատարը, Արտավազդ Ղուկասյանը։ Նույն օրն են ադրբեջանցիները հյուրընկալվել։ Նույն օրը։ Մեզանից ճանապարհ խնդրեցին, մենք չտվեցինք։ Կապվել է հրամանատարական շտաբ, մեր տասակի ղեկավարը։ Շտաբից տեղեկացրել են, որ կարա դուք բանակցեք։
Այդ տեսակը ստացվա, մենք բանակցեցինք ադրբեջանցիները շատ խելոք հետ գնացին։ Այդ 40 մեկենան հետ տվեցին ու գնացին։ Լավ։ Ու դրանից հետո սկսել ենք մեր ծառայությունը, հեշտապահություն, գիշեր, ցերեկ։ Ամեն ինչ հանգիստ էր։ Ամեն ինչ հանգիստ էր։ Ոչ մի միջադեպ կրագոցի չի եղել մինչև վերջի օրը։ Ինչ եղավ վերջին օրը։ 4 օր, 4 օրից հետո մեզ տեղեկացրել, 8 օրից հետո։ Մենք ուղիղ եղել ենք 18 օր դիրքերում։ 8-րդ օրը մեզ տեղեկացրել են, որ մենք շրջափակման մեջ ենք։ Ո՞վ է տեղեկացրել։ Մեր հրամանատարությունը և Արտուրը, և Մայոր Սարգսյանը, որ գյուղի ճանապարհը փակել են, մենք շրջափակման մեջ ենք։ Քանի օր եք մնացել շրջափակման մեջ։ Իմանալով, որ շրջափակման մեջ եք, այդ լուրը իմանալուց հետո ինչպես կարողացաք ինքնակազմակերպվել և ինչպես այդ շրջափակման մեջ եղած օրերին կարողացաք այսպես գոյատևել, որպեսզի գերի չընկնեք։ Դե ասեմ, ես ճիշտ ասած չեմ հիշում, 8-ին է եղել, թե 10-ին, 8-ից 10-ի շրջանակներում է եղել շրջափակումը։ Դեկտեմբերի 8-ից 10։ Այո, մենք հետ ենք վերադարձել 18-ին։ Մեզ 18-ին շրջափակումից դուրս են բերել։ Դե կազմակերպելը, իրոք ասեմ, համայնքի ղեկավարի տեղակալներ, վարչական ղեկավարներ, փորձ ունեցող մարդիկ, ունեցել ենք երիտասարդ երեխաներ, աշխատող օպերատոր, մասնագետ, այդ կարգի երեխաներ ենք ունեցել, թե մեր տասակի հրամանատարներ բավականին փորձված անձնավորություն է, նաև մասնակցել էր Աբրելյանին, ոչ մի խուճա, ոչ մի բան, դե տեսնում ես, որ վտանգ չունես կրագոցային, բայց շրջափակումը մի այլ տեղ է տանելու, դա գերի վերցնելն էր, ոչ մի կրագոցով էլ կարային գերի վերցնեին։ Մենք ամբողջությամբ 4 տասակ շրջափակման մեջ եղել։ Ադրբեջանցիները նկատվում էին։ Այո։ Այսինքն իրենք տեսնում էին, որ դուք այսպես իրենց տարածքում եք։ Հա, ոչ են տեսնում։ Դիտվում էինք մենք։ Իրենք էլ էին մեկ-մեկ դիտվում, մեկ-մեկ անգամ դիտվում էին ադրբեջանցիները։ Բայց քանակության չափով իրենք շատ շատ էին։ Կարող է մենք լինեինք։ Ձեզ տեսնում էին և ձեզ մոտ չէին գալի։ Ոչ։ Շարժերս էլ էին տեսնում, մենք էլ ենք իրենց շարժերը տեսել։ Բայց կապի միջոցներ և մնացած այլ առաջ։ Կապի միջոցներ ունեցել ենք, ռացիաներ։ Մի հատ ռացիա ենք ունեցել, հրամանատարության և տասակների հետ կապ ունեցել են։ Իսկ պաշտպանության բանակ, պաշտպանության նախարարություն։ Ոչ։ Մեզ առաջի օրը դիրքը մեզ ցույց են տվել, երկու հատ հրամանատարը, զինվորական գնդապետ, փոխգնդապետ, ու դրանից հետո մինչև վերջի օրը մենք ոչ մի զինվորական չենք տեսել։ Եթե կազմակերպվածություն լիներ, կկարողանայինք դիմակայել։ Այո, ես անձամբ համոզված եմ, որտեղ որ մենք դիրքերում եղել ենք, ադրբեջանցին հնարավոր չէր հաղթել հային։ Հիմա այդ դիրքերը իրենց… Դե ցավը դեր էր գալիս, որ մենք 20 օր պաշտպանեցինք այդ մեր դիրքը, ու մեզ տարել են, մենք պարտավոր ենք, մեզ չեն ստիպե, կամավոր ենք մենք գնացել այդ երկիրը պահել։ Վերջի օրը մենք մեր պոստը լկեցինք, ասին, որ դեղել հեշտափող չի լինել։ Ուղղակի նահանջեցիք ըստ էության։ Այդ մի պոստը հանձնեցիք։ Ես չգիտեմ, հանձնեցին, չհանձնեցին, այն 3 դիրքերում մենք հեշտափող արեցին, այդ մեր պահած դիրքը չարեցին։ Մենք ամբողջությամբ գույքը հավաքեցինք, դուրս եկանք։ Հանգիստ դուրս եկանք։ Հանգիստ։ Ռուսի միջնորդությամբ, դե խաղապայի ուղեկցությամբ։ Իսկ խաղապահների հետ կապով վերապահովել ձեզ, որովհետև դուք ասում եք, որ ոչ զինված ուժերից, ոչ պաշտպանության բանակից։ Մեր մայորը Սարգսյան։ Խաղապաները տեղակայվել են նաև գյուղում, կանոնավոր իրենց գունդեր, վաշտեր
Դասագիր, ես չգիտեմ, բայց դեղավ։ Այսինքն ոտքով գնացել են, իրանց հետ բանակցել։ Ոտքով չէ, մեքենաներով են իրանք միշտ գնացել, ադրբեջանցիներին նաև հաց են տարել խաղապաները, որ դիրքնով որտեղ գյուղի մոտ տեղակայվել էին, մեզ գցել։ Նկատի ունեմ ձեր հրամանատարը, ոտքով գնացել է, հասել է։ Այո։ Ու այդ ընթացքում ոչ մի ադրբեջանցի որևէ ձևով ձեզ։ Ոչ։ Վերջի օրները միջադեպ մեկ դիրքում փորձ էին կատարել ներխուժել, մեր տղաները թույլ չէին տվել։ Հետո անցել էին բանակցային գործընթացին, նորմալ ավարտվել էր։ Մի փոքր կմանրամասնեք այդ միջադեպից, կոնկրետ ինչ փորձ էր իրականացվել։ Դե, փորձում էին ձեզ գերի վերցնել։ Ներխուժել դիրք, այո, եթե մի դիրք գերի վերցնեին, էլի մեծ բան էր դուրս գալիս, 11 հոգու գերի։ Ու ընդամենը բանակցությունների շնորհիվ կարողացաք։ Հենց այդ դիրքի հրամանատարը բանակցեց, ամեն ինչ ավարտվեց նորմալ։ Լեզուն գիտեիք։ Չէ, ռուսերեն են իրենք զրուցում։ Ու վերջում է հայերեն։ Անգամ։ Անգամ։ Գնդապետ ադրբեջանցին վերջում զրուցեց հայերեն։ Ինչ էր ասում։ Ասաց, մենք խաղաղություն ենք ուզում։ Իսկ սննդի հետ կապված խնդիրը ինչպես էի կարողանում լուծել։ Սննդի հետ կապված, ասեմ, խնդիր չենք ունեցել։ Այսինքն ունեցել եք ձեզ հետ պահուստային։ Այո։ Դե տարիկային մեծ տարիք ունեինք, արդեն կան սննդով չէինք զբաղվում, սննդ հետ ընկել էր, մեր խնդիրը միայն խմելու ճոռն էր, բայց դրա ելքն է գտանք։ Խոսքի խաղապանները մեզ առաջարկեցին սնունդ, ջուր, իրենք բերել, մեզ մենք ցանկացանք, որովհետև ադրբեջանցին կզգար, արդեն մենք սովամահ ենք լինելու, էլի դա էլ է կանոնը, չգիտեմ։ Ինչն է առավել շատ տպավորվել ձեզ մոտ այդ 10 օրերի ընթացքում։ Լավ ժամանակն էր, որ միշտ ուրախ անցելեցինք այդ 18-ը, խարույկի շուրջ քնել, հեշտապակ կազմել, այդ երկրի բնությունը, տարածքը։ Այսինքն անգամ շրջափակման մեջ ամեն ինչ նորմալ։ Ոգին բարձր էր մարտական։ Բարձր։ Վստահ եք, որ դուրս եք գալու շրջափակումից։ Եթե խաղապաներնը չաջակցեին մեր հրամանատարության գլխավորությամբ, մենք այդ պլանը մշակել էինք դուրս գալու։ Եվ ո՞նց էիք դուրս գալու։ Շատ սովորական։ Այդ չասեմ։ Գաղտագողի ճանապարհներով։ Այո։ Իսկ այդ 10 օրերի ընթացքում չէիք կարողանում այդ գաղտագողի ճանապարհներով։ Դե մենք հրանք չունենք մենք դիրք լեկելու։ Իսկ վերջին օրով ունեցաք այդ հրահանգը։ Մեզ վերջի օրով ասացին, որ պատրաստվեք, խաղապաներով գալիս ենք, տեղափոխենք ձեզ գյուղ։ Ըստ էության այդ օրն էլ հանձնեցիք դիրքը։ Հենց այդ օրն էլ հանձնեցինք դիրքը։ Իսկ ով ասաց, որ պետք է հանձնեք դիրքը։ Հրամանատարական կազմը, շտաբ գոյություն ուներ հրամանատարական։ Պաշտպանության բանակի։ Պաշտպանության բանակի։ Արդեն փաստորեն վերջին օրը մինչև այդ ձեզ հետ որևէ այսպես կապ չի եղել, ու վերջին օրը, որ պետք է դիրքը հանձնեիք, կապվեցին ու ասեցին, որ պետք է դիրքը հանձնեք։ Դե նայեք, մենք մեր հրտապահությունը, հրտապահը 15 օր էր, մենք մնացինք 3 օր ավել։ Դե անհանգստանում են, չէ, մարդիկ, դե հրտապահը ինչի համար չի կատարվում։ Մարդը 18 օր չլողանա, ոտք, սապոգ չանի, հակիցոր, դա ոնց կընդունվի։ Դե սաղը սպասում էին, դե երբ են դուրս գալու։ Մինչև վերջի օրն է խուճապ չենք ունեցել, միշտ ճիշտ կազմակերպվել ամեն ինչ, բայց անտեսված է եղել, հավատացած եղել։ Լավ, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։